Պարոն Օհանյան, խնդրում եի ձեր գնահատականը նախորդային ստորագրված այդ փաստաթղթի հետ կապված, որպես զինվորական, որպես գեներալ, որպես այդ ամբողջ գործողություններին ակտիվ ներդրում ունեցած անձնավորություն, նկատի ունեմ հենց Շուշիի հետ կապված, այդ մասին բարձրաձայնում էին նաև Արցախի իշխանությունները եւ իրեն շնորհակալությունն էին հայտնում ձեզ։ Այնինչ ունենք այսօր, ի՞նչ գնահատական կարող եք տալ, արդյոք կարող ենք կանխել այդ փաստաթղթի ստորագրումը։ Նայեք, տեսեք, նման փաստաթղթերը ստորագրելու համար ռազմաքաղաքական դուք բառացիորեն գրում եք, չէ՞։ Այո, այո, իհարկե։ Նման փաստաթղթեր ստորագրելու համար ռազմաքաղաքական իրավիճակի ճշգրիտ վերլուծության եզրակացությունների և առաջարկությունների հիման վրա են կազմում ոչ միայն ուրեմն ազգային հարթության մեջ, այլ նաև միջազգային հարթության մեջ, որի պատասխանատվությունը իհարկե երկրի ռազմաքաղաքական ղեկավարությունն է կրում։ Իմ տեսանկյունից այդ փաստաթուղթը մեր համար շատ վատ փաստաթուղթ է։ Կարող էին կանխել, պարոն Օհանյան, այդ փաստաթուղթի ստորագրումը։ Շատ վատ փաստաթուղթ է, և բայց ճարահաճալ փաստաթուղթ է, որքան որ ես տեղյակ եմ, և նաև գլխավոր շտաբի պետն է ասում, որ իրենց առաջարկությամբ են ստորագրել այդ փաստաթուղթը։ Ես գտնում եմ, որ գլխավոր շտաբի առաջարկությունը պատերազմը կանգնեցնելը ճիշտ է, բայց նման փաստաթղթի ստորագրման համար անհրաժեշտ է ազգային հարցության մեջ բոլոր պետական իրավական ոլորտների քննարկումների և գնահատականների արդյունքում ձևավորում։ Այս պահին կարող ենք կանխել, թե չենք կարող կանխել, դա միայն կարող ասել մեր պետության ղեկավարությունը, որի պատասխանատվությունը ինքը կրում է, ինքը նախ և առաջ պետք է ժողովրդին բացատրի հիմնավորված եզրակացություն և հիմնավորված պատասխան պետք է տա, որ ժողովուրդը վստահ լինի, որ ասենք փաստաթղթի, որքանով է փաստաթղթի այսպես իրավական և նաև բարոյական ստորագրման հիմքը առկա։ Միևնույն ժամանակ է նման դժվար իրավիճակներում ընդհանուր առմամբ դուրս գալու ելքը պետական կառավարման համակարգում չափից ավելի այսպես ճշգրիտ կազմակերպված, պլանավորված աշխատանքը պետք է լինի և Հայաստանի Հանրապետության ներսում և նաև միջազգային ասպարեզում։ Պարոն Օհանյան, դուք միջև վերջին պահը եղել եք մեր զինվորների կողքին, ինչպիսին էր մեր զինվորների մարտական ոգին, պատրաստ էին միջև վերջ գնալու։ Մեր զինվորների մարտական ոգին միշտ էլ բարձր է եղել, մեր ժամանատարական կազմը ժամանակին ասենք մարտական պատրաստությամբ և դաստիարակությամբ նրանց մեջ ձևավորել է համապատասխան մարտական վարպետության համապատասխան հատկանիշներ և այդ ամենը դրսևորվել է նրանց կատարած սկրագործություններով, նրանց կատարած հերոսություններով, որի մասին մենք բոլորս և հասարակությունը տեղյակ ենք։ Պատերազմը ունի նաև իր առանձնահատկությունները, վերկանքները և նաև դաժանությունները։ Պատերազմի դաժանություններին ոչ բոլորն են դիմանում, եղել են նաև դեպքեր, եղել են վախի, փախուստի, բայց երբ փախուստից հետո է տվյալ զինծառայողները ընկնում են, հետ են վերադառնում ավելի կազմակերպված ստորաբաժանում, ավելի կազմակերպված հրամանատարներով, նրանք իրենց այն ամենայնիվ հերոսության
հատկանիշները կարողանում են ցուցաբերել եւ այդպիսի դրվատներ են եղել։ Մեր զինվորների, մեր հրամանատարների, այ, լսում եմ, պարոն Օհանյան։ Մեր զինվորների, մեր հրամանատարների, այսինքն հրամանատարների եւ զինվորների վճռականությունը միշտ եղել է եւ նրանք միշտ պատրաստ են եղել խնդիրներ կատարել։ Շնորհակալ եմ շատ, պարոն Օհանյան, շնորհակալություն ձեզ։ Եղա, շնորհակալ եմ, ստացություն։